Աշխարհահռչակ դաշնակահար միջազգային մրցույթների դափնեկիր Միրոսլավ Կուշտիշևը հանդես կգա Պենդերեցկու անվան ժամանակակից դասականների երրորդ փառատոնի շրջանակում։ Համերգին կհնչեն Վալենտին Սիլվեստրովի, Ալեքսեյ Շորի և Լերա Աուերբախի ստեղծագործություններից։ Համերգը կղեկավարի միջազգային մեծ ճանաչում ունեցող դիրիժոր Միշել Տիլկինը։ Մայիսի 2, ժամը 19, Արամ Խաչատրյան համերգասրահ։ Միացիր մեզ և վայելիր ժամանակակից դասական երաժշտություն Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ։